Look at Jack. Это прям модель из этого. Помог людям. Шат для вас, лаки. Наци. Окей, если с фотками, мы фотки и чайками. Так, фотки. Времен фото, что Александр Розерой информирует. Бальсик Ханель Херсат Эстюн. На попадрастун мэг посткарт видео шутинги. Айсикан фото мэнду эк. Ина масэ ничко мэр каац мэнду эк. Фото мэнду эк им болот эк. Ина масэ им. Եվ ստեղծագործականների մասին եւ պատասխանատու 4 հիմնական հարցեր. Ինչ եք ուզում մասնակցել մրցույթին, ինչ եք ուզում հենց այս երկու ներկայանալ մրցույթին, ձեր կարծիքով որ ստայլն է հաղթելու Օսլոյում, եւ էլի մի քանի հարցեր։ Այդ ամբողջը ստեղծվելու է դառնալու մի ռոպե։ Ես այդ մի ռոպեն գնալա ձեր երկրից առաջ ասած 4-ի որպես վիդեո preview, like ասենք դուք ներկայանում եք վիդեոնով, հետո նոր գարցա ձեր մասը։ Ջան, ո՞վ ասում որ թե ո՞վ։ Հա, ո՞վ ինչ է կարող ասել։ Ներբաներ։ Հա։ Որ մի քիչ դիմանք։ Thank you.